Բարև ձեզ, եթերում դիսկուրսն է, որն իրականացվում է բացասարակության հիմնադրամներ Հայաստանի ֆինանսական աջակցությամբ։ Այսօր մենք խոսելու ենք ներքաղաքական զարգացումներից, որոնք բավական հետաքրքրական ընթացք են ստանում խորհրդարանի ընտրությունից հետո։ Այս մոտակա ընտրությունները մի որոշ չափով պարզաբանում կմցնեմ, բայց դա էլի նորից նախապես արդեն կանխորոշված է։ Նախապես որոշված է եւ դժվար թե ժողովի շահերը պաշտպանի։ Ձևական իհարկե ձևական թե եթե այս երկրում ա, այս երկրում ապրում, այս երկրում աշխատում, ոնց կարող ա, ես ոչ գիտեմ, մենք պիտի ինդիվիդուալները, որ հակառակ լինի, ասենք կառավարությանը։ Նա մի քիչ չափն անցավ, որտեղ տնտեսության արտադրանքի մեծ մասը իր ձեռքում է, աջ ձախ շերտերը կարծում այնպես էլպեսի։ Նա չի կարող լինել նախագահին որպես ընդդիմադիր։ Ճիշտ ասած, ժամանակակից է։ Ինձ թվումա ոչ։ Իմ կարծիքով հետաքրքիր կլինի։ Իմ կարծիքով հետաքրքիր։ Հրավիրել ենք մեր հյուրերին այսօր Ստեփան Դանիելյանին, համագործակցություն հանուն ժողովրդավարության կենտրոնի տնօրեն, եւ Մամել Սարգսյանին, ռազմավարական եւ ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի տնօրեն։ Պարոն Սարգսյան, կոալիցիայի մասին բավական երկար խոսակցություններից հետո, որոնք մոտ երկու շաբաթ շարունակվում էին ընտրություններից հետո, հայտնի դարձավ, պարզ դարձավ, որ Բարգավաճ Հայաստանը այդուհանդերձ չի մտնում կոալիցիա։ Ձեր կարծիքով ի՞նչն էր պատճառը, արդյոք այդ խոսակցությունները ուրճացված էին կամ իրականում կար կոալիցիայի շուրջ քննարկում, թե պարզապես եղավ այն, ինչ պետք է լիներ։ Առաջինը պիտի փորձենք հասկանալ ընդհանրապես ինչ է նշանակում կոալիցիա Հայաստանում, եթե անընդհատ գոյություն ունի մի ուժ, որը ունի մեծամասնություն պարլամենտում։ Այսինքն խնդիրը կոալիցիան չէ, այլ իշխանական բուրգը կազմավորելու ձևի մասին է, որը ավանդույթ է դարձել Հայաստանում։ Այսինքն ուժը, որը փոկում է ինչ-որ մանդատներ կամ ինչ-որ ձայներ, հետո փորձում է բաժանելով ուրիշներին ինչ-որ բարիկներ, քաղաքական, տնտեսական, ձևավորի ինչ-որ մի ճամփար իշխանական, որը արդեն ոնց որ հնարավորությունս կստեղծի, որ արդեն իշխանությունը գործի։ Բարգավաճը հրաժարվեց բարիկ։ Հիմա ամբողջ քննիչը դա է, որ պետք է արդեն իսկ տեսնել ինչ է կատարվում Հայաստանում։ Կատարվել է նույնը, ասենք երկրորդ, ասենք ֆրակցիան բանակցությունների մեջ է մտել, որ իսկապես այդ ճամփարը ինչ որ ձևով կազմակերպվի եւ չկա դեռ։ Ընդհանրապես կարելի է դա ասել, որովհետեւ Գագիկ Ծառուկյանը տարածեց մի հայտարություն, որը, ասենք, կարելի էր, ասենք, հասկանալ, երբ որ դա ընտրություններից հետո անմիջապես արվեր։ Այսինքն փաստորեն նա ճանաչում է ընտրությունների արդյունքը եւ պատրաստ է աշխատել ինքն իրեն, չգիտեմ ոնց։ 2-3 օր անցնել, մինչեւ ամս 10-ը մայիսը կարելի էր հասկանալ, որ, ասենք, նորմալ բան է արդյունքը դա, բայց երբ որ երկու շաբաթ գիշեր ցերեկ խոսում ես, այդ ժամանակ արդեն պետք է տեսնել այդ ինչ խոսակցություններ, ինչ թեմա էր, ընդհանրապես ինչ էին քննարկում դա։ Դա բանակցություններ էին, թե դա ստեղծվել է ինչ-որ մի իրավիճակ, որի շուրջ հավաքվել են բոլորը, խոսեն, տեսնեն ինչ անեն։ Եվ ես կարծում եմ, եթե հասարակությունը չգիտի այդ բանակցության բովանդակության վերաբերող, ընդհանրապես շատ անլուրջ են ասած խոսակցությունները, անգամ անլուրջ է գնահատական այսօրվա վիճակի։ Ես լսել եմ շատ գնահատականներ, այս կուսակցությունը, այս կուսակցությունը գործի չի։ Բայց ոնց կարելի է գնահատել մի վիճակ, երբ չգիտես այդ վիճակը ինչի արդյունք է։ Գագիկ Ծառուկյանը ինքը չի հայտարարում ոչ մի բան, ինչի մասին են խոսում։ Հանրապետականները ընդամենը ամեն կերպ հասկանում էին, որ խնդիր է գնում էր Սերժ Սարգսյանի շուրջ համախմբվելու։ Հա, եւ ոչ ոչ մի բան։ Այսինքն մենք բոլորը անտեղյակ են։ Եվ եթե դա բացվի, եւ դա անպայման պիտի արվի, որ եթե քաղաքական վերնախավը պարտադիր է հասարակությանը հասկանալ, ինչ խնդիր կա, ինչի շուրջ են խոսում, եւ ինչ է նշանակում այս հանգամանքը, որ ասեք,
Սարուկյանը դեռ օդում կախված է երկասայի, որովհետև չկա հայտարություն, եթե դու հեռանում ես, ասեք, կոալիցիայից կամ չկա կոալիցիա, ու դա ինչ-որ ստատուս ունի ուժը, չէ՞։ Դե ընդդիմություն։ Դու չեն ասում ընդդիմություն, մարդիկ հազար անգամ բոլորին հասկացել են, որ մենք ընդդիմություն չենք։ Բայց ի՞նչ եք։ Ոչ մի բան, փուչիկ։ Այս փուչիկը միակ բանն է, որի մասին կարելի է խոսել։ Ո՞նց այդ փուչիկը ստեղծվել Հայաստանում։ Խոսենք դրա մասին դեռ, պարոն Դանելյան, ձեր համար, ձեր այս զարգացումները անակնկալ էին տրամաբանականներ, որ բարգավաճը չմտավ կոալիցիա, թե հակառակներ կարծես թե նախանշվում, բայց հանկարծ տեղի ունեցավ նման զարգացում։ Ես ուզում եմ շարունակեմ պարոն Սարգսյանի միտքը։ Առաջինը գնահատականներ տալու համար պետք է տեղյակ լինել գործընթացին։ Գործընթացը Հայաստանում ոչ թափանցիկ է, այսինքն պարզ չի ով ինչպես և հանուն ինչի է որոշումներ կայացնում և արդյոք այդ որոշումները ինչ կապ ունեն հասարակության հետ։ Եթե որոշումները կապ չունեն հասարակության հետ, ապա որևէ հասարակական կամ քաղաքական լայն իմաստով տրամաբանություն դնել շատ դժվար է։ Պատկերացրեք մի դատական գործընթաց, որտեղ կան բոլոր կողմերը, սակայն չկա դատավորը։ Նորմալ քաղաքակից երկրներում դատավորի ֆունկցիան կատարում է հասարակությունը, չէ՞, ընտրությունների միջոցով և ոչ միայն ընտրությունների միջոցով, երբ որ պետք է լինում, ընտրությունների առանցում էլ են միջամտում և դրա համար կա մեխանիզմներ։ Դրա համար չկա այն քաղաքական խնդիրը երկրի համար կարևոր։ Գնահատական է մենք ուրենք ասել և ինչ պետք է անենք, որ այս վիճակից դուրս գանք։ Եվ այդ կոնտեքստում քննարկել, թե ինչու կոալիցիա ստեղծվեց, ինչու կոալիցիա չստեղծվեց, մենք պետք է լրիվ այլ տրամաբանության մեջ փորձենք մտնենք, որը ասենք կապ չունի մեզ հետ։ Լավ, տրամաբանությունը ստեղծման անհասկանալի է թափանցիկության բացակայության պատճառով։ Իսկ այս իրավիճակը, որ արդեն իսկ ստեղծվել է, ձեր կարծիքով ինչ դրսևորում կունենա, ինչ զարգացում։ Իրավիճակը շատ կոնկրետ է, դրված է իշխանության խնդիր և ումն է այդ իշխանությունը։ Եվ հասկանալու համար մենք պետք է հասկանանք, ով և ինչ ուժեր կան, որոնք ազդում են Հայաստանում իշխանության ձևավորման վրա։ Դա և ներքին որոշակի կլանային համակարգեր են, որոշակի կենտրոններ են և դրսում որոշակի կենտրոններ են, որոնք իրար հետ իշխանություն են ձևավորում Հայաստանում։ Այսինքն ձևավորվել է մի ճգնաժամ, ինչպես ասեց պարոն Սարգսյանը, որտեղ այդ իշխանությունը չի ձևավորվում, խնդիրներ են առաջացել։ Որոնք են այդ խնդիրները, մենք երևի կարող ենք ուղղակի կռահումներ անել։ Իսկ այդ ճգնաժամով ինչ-որ հարց է փորձում լուծվել, հա, թե պարզապես անելանելիությունից ելնելով այդ ճգնաժամը, այսինքն այսպես կառավարելի քաոսի մի իրավիճակ է ստեղծվել Հայաստանում, թե պարզապես անելանելի մի իրադրություն է, որը բնականաբար ստեղծել է այս վիճակը, ոչ մեկ չգիտի, թե ինչ պիտի անի և ինչ պիտի լինի։ Առաջ Հայաստանից թվում է, թե ինչ խնդիր կա, իշխանությունը կոնկրետ մանդատների մեծամասնությունը հանրապետականի ձեռքն է, թող կառավարություն ստեղծեն և շարունակեն իրենց աշխատանքը, ինչ խնդիր կա։ Եթե դա չի ստացվում, կամ ասենք տպավորություն է, որ մարդիկ չեն կարողանում, կամ չգիտեմ, դուրները չի գալիս, ձգձգում են ամեն ինչ, ուրեմն ավելալ ուրիշ խնդիրներ կան, որոնց մասին էլ իրենք գիտեն, ինչ խնդիրներ կան։ Ու շատ են խոսում, ասենք Սերժ Սարգսյան գնացելու Մոսկվա, Պուտինը չի ընդունել։ Կարող է ոչ մի նշանակություն չունեցող բանը, բայց կարող է շատ մեծ նշանակություն ունեցող բանը։ Հայաստանը որպես կախյալ երկիր, մենք բոլորս գիտենք, սկսած ցանկացած քաղաքական ուժից, վերջացած իշխանություններից, բոլորը ոպե մեկ վազում են դեսպանատներից մինչև մայրաքաղաքներ, չէ՞։ Գաղտնիք չէ դա, բոլորը դա ժխտում են և ամեն օր անում են։ Բայց կարող է դա շատ լուրջ է, կարող է ասեք ռուսաստանյան ֆակտոր կա, որը ստեղծել է այս ճգնաժամը։ Իրենք գիտեն, չեն ասում դրա մասին։ Եթե չեն ասում, ինչու՞ մենք պիտի մտածենք, մենք պիտի մտածենք ուրիշ խնդիրների մասին, ով և ինչու է ստեղծել այդ փուչիկը Հայաստանում, ովքեր են նպաստել, այդ ինչ շտաբ էր նախընտրական, այդ նախընտրական շտաբը ինչու է վերցրել… Խոսքը միասնական շտաբի մասին է, վերահսկողության, չէ, ես կարծում եմ, որ շատ ու շատ նպաստել է այդ քաղաքական փուչիկ ստեղծելու, կենտրոնում դնելով ԲՀԿ-ն, ամեն կերպ պաշտպանելով բոլոր տեղերից, այդ մի կողմից, երկրորդ կողմից էլ իշխող կուսակցությունը, որ ամեն կերպ բնականաբար ձայները հավաքեր
այդ բուջուկի մեջ, որ ասա կուսակցուներին թողներ տկլոր, չէ՞։ Այդ մեկը գոնե այդ մի հարցում կուսակցուները ճիշտ են։ Բոլորը միասին ձայները հավաքել են։ Այսինքն ամբողջ քաղաքական համակարգը բոլոր կուսակցուները միասին, գործող իշխանությունները այդ միասին։ Փչում այն այդ բուջիկը։ Եթե որ փչել եք, հետո ո՞նց եք դեր կանգնելու։ Բնական է, որ արդեն ուրիշներն են սկսել դեր կանգնել։ Իմ ասում են ճոմն էլ շատ կա, չէ՞։ Բոլորին էլ ձեռնտու մի բան է։ Բոլորին անխտիր։ Հիմա ոչ ոք դրա վրա ազդել չգիտնի։ Եթե ինչ անի։ Բայց ուրիշները կարող են հանգիստ ազդել դրա վրա։ Ուրիշները ասելով նկատի ունեք արտաքին կենտրոնները։ Իհարկե արտաքին։ Հիմա էլ ուր են այդ մարդիկ, ասում են էլի ստեղ չի ասել Սարուկյան։ Այդ համատեքստում ձեր կարծիքով արդյոք որևէ նշանակություն ունենալու է առաջիկայում ԱՄՆ պետքարտ ուղարի այցը Հայաստան, որտեղ տեղեկություն տարածվեց, որ Քլինթոնը այցելում է տարածաշրջան Հայաստան, Վրաստան եւ Ադրբեջան։ Իհարկե ունենալու է։ Էլ եմ ասում, եթե հնարավորություն չկա ներքին կոնսենսուսով, հստակեցնել ես բոլոր քննությունները, ձևավորել իշխանությունը, բնական է արդեն ամեն տեղից մեկը սպասում է դրսի ինչ-որ մեկը գա աջակցություն տա, որ ավելի է բարդացնում իրավիճակը։ Բայց եթե դուք ինքներդ եք ուրիշներին խնդրում օրգան, բնական է նրանք կլուծեն ճիշտ այնպես, ոնց որ իրենց է պետք։ Այսինքն սա process է, որը ընդամենը վտանգ է ներկայացնում պետության եւ հասարակության շահերին։ Ամբողջ խնդիրը դա է։ Չկա այստեղ հասարակություն։ Հասարակության ընտրությունների ժամանակ ուղարկել են դու։ Պարոն Դանիելյան, ՀԿ-ի հայտարարությունից հետո գրեթե բոլոր գնահատականներում նշվում է, նույնիսկ Հովիկ Աբրահամյանը իշխանությունից նշեց, որ ԲՀԿ-ն ընդդիմություն չէ, եւ ասում են, որ չի էլ կարող լինել, որովհետեւ օլիգարխին ընդդիմադիր դերում պատկերացնելը մի քիչ դժվար է։ Ձեր կարծիքով արդյոք այս ԲՀԿ-ի ընդդիմադիր կարգավիճակը փորձ չի արվի օգտագործել ընդհանրը նախագահի ընտրությանը Սերժ Սարգսյանի համար, ասենք, ժողովրդավարական մի ֆոն ապահովելու ընդդիմություն, ընդդիմադիր զանգվածը կառավարելի դարձնելու համար։ Այս տարիների ընթացքում շատ բարեր կան եւ արտահայտություններ կան, որոնք արժեքազրկվել են։ Բարեր եւ արտահայտություններ կան, որոնք դեֆորմացիաներ են ենթարկվել եւ կապ չունեն իրենց իսկ սկզբանե բուն նշանակության հետ։ Ինչ է նշանակում Հայաստանում իշխանություն, ինչ է նշանակում Հայաստան ընդդիմություն, երբ որ ընտրական համակարգը չի գործում։ Այսինքն ով է իշխանություն, ով է ընդդիմություն, մենք կարող ենք այսպես ասել, կա իշխանություն եւ կան ինչ-որ ուժային կենտրոն, որը չի ընդունում իշխանության կենտրոնին այնպեսին, ինչպես հիմա ինքը կա, իրենք կարանք մենք անվանենք ընդդիմություն, հա, այդ իմաստով։ Հիմա կա իշխանություն, որը, ասենք, առաջարկել է երկրորդ ուժին, հա, ըստ խորհրդարանի ֆրակցիաներին, երկրորդ ուժը առաջարկը չի ընդունում, մի կողմ դնենք դա ինչ առաջարկ է։ Այսինքն առաջացել է կոնֆլիկտ, հա, որոշակի իշխանության ձևավորման մեջ, այն տրամաբանության, որ տրամաբանության ասես պարոն Սարգսյանը։ Ուրեմն այս առումով նրանց մենք, չգիտեմ, կարելի է ինչ-որ ուրիշ անվանում տալ, բայց օգտագործենք հին անվանումը՝ ընդդիմություն։ Ինչի Հովիկ Աբրամյանը չի ուզում ընդդիմություն լինի, ասենք, Վարգավաճ Հայաստանը, որտեղ Հովիկ Աբրամյանը հանրապետական կուսակցության անդամ է, սակայն ընտանեկան բարձով կապերով, ասենք, Բարգավաճ Հայաստանը, այս դրանք կլանային երկրներն շատ կարևոր նշանակություն ունեն։ Նորմալ երկրներ ոչ մի նշանակություն չունեն, կարող է հայր ու որդի լինեն քաղաքական օպոնենտներ։ Եվ այս առումով Հովիկ Աբրամյանը խճճվել այդ տարբեր հասկացողությունների մեջ եւ ինքն էլ է ճգնաժամի մեջ, մարդկային ճգնաժամի մեջ ապրում, չի կարող կորոշներ ինքնության կորուստի խնդիր է ապրում այդ մարդը, եւ պետք է այդ մարդուն կարեկցանքով մոտենալ, որովհետեւ դա լուրջ ինքնության ճգնաժամը, դա լուրջ ճգնաժամ է։ Լավ, իսկ ինչպես մոտենալ քաղաքական մյուս ուժերին՝ ժառանգությունը, դաշնակցությունը, Հայազգային կոնգրեսը։ Օրինակ Հայազգային կոնգրեսը նույնիսկ արդեն հասցրել է հայտարարել, որ սա իր քաղաքականության նաև արդյունք է, որ Բարգավաճը չի մտնում կոալիցիա, մոնոլիթ բուրգի իշխանության փլուզվում է, եւ կոնգրեսը նույնիսկ չի բացառել, հակամակարգող Լևոն Զուրաբյանի խոսքն եմ նշում, նույնիսկ չի բացառել, որ հնարավոր է ինչ-որ գործակցություն ԲՀԿ-ի հետ առնվազն խորհրդարանում։ Նայեք, ես ուզում եմ նախքին թեման շարունակել, սրանք նույնպես ինքնության ճգնաժամեր են, որովհետև կյանքը բավականին պարզ էր ՀԱԿ-ի համար, կար իշխանություն եւ կար ընդդիմություն, որը մարտի 1-ով զոհերով բանով անցել է եւ պայքարում է ատելի ռեժիմի դեմ։ Երբ որ ռեժիմը ճեղքված է տալի, առաջանում է ինչ-որ ընտրության հարց։
Հա դու պետք է ընտրես այս կողմից, թե այն կողմից, որտեղ դու ինքդ արդեն բավականին փոքր ուժ ես եւ ցանկացած ընտրության դեպքում առաջանում է այս ինքնության ճգնաժամ, այսինքն պարզ արդեն դու ով ես։ Հա նույն խնդիրը ժառանգության մեջ է։ Այսօր կա իշխանություն եւ կա ժառանգություն, որը քննադատում է իշխանության ընդդիմությանը, հա, ասենք, բարգավաճ Հայաստանին հակին։ Նույնպես ինքնության ճգնաժամ է։ Այսինքն, երբ որ ամեն ինչ խառնվում է, չափորոշիչները խառնում են, մարդիկ նախսկրուց իրենց եսը պետք է որ ունեն, որից հետո արդեն տեսնեն իրանք այդ եսը ինչ դերակատարում ունի։ Բոլորը կորցրել են իրանց դերակատարումը։ Այդ պայմաններում արդյոք անիմաստ չի դառնում մանդատները վերցնելու որոշումները, որ կայացնում են այդ 5% եւ 7% հաղթարած ուժերը, եւ արդյոք նրանք խորհրդարանում կամա թե ակամա ստիպված չեն լինելու ընդհանրապես ՍՀԿ եւ ԲՀԿ խաղը սպասարկողի դերում հայտնվել։ Դա անիմաստում համար։ Հենց իրենց համար եւ ընդհանրապես քաղաքական իրենց համար գործընթացը բնական է, որ անիմաստ չի, որովհետեւ ընդհանրապես այն քաղաքականությունը, որը որ Հայաստանում գոյություն ունի եւ բոլորն են զբաղվում այդ քաղաքականությամբ, նրա մեջ ամեն ինչ պարզ է գործող կուսակցությունների համար։ Բոլորը փայլուն հասկանում են, որ այս երկրում գոյություն չունի ընտրվելու մեխանիզմ ազատ։ Խոսում են դրա մասին։ Սակայն բոլորը մասնակցում են քաղաքականության մեջ։ Ինչի համար։ Ինչ որ իմաստ են գտնում, չէ՞, այդտեղ։ Եթե իմաստ են գտնում, այդ իմաստը նման մանդատների ձևով է։ Հիմա ինչի համար է դա իրենց։ Իրենք կարող են ասել, բայց հասարակությունը շատ պարզ ու հստակ հասկանում է, որ այդ մանդատները գործող համակարգն է բաժանում։ Այո, ոչ մի կապ չունի կոնկրետ ձայների հետ։ Ինչքան ձայն ուզում եք հավաքեք, ի՞նչ կապ ունի։ Եթե դա բաժանած մանդատներ են, արդեն իսկ նրանք, ովքեր վերցնում են, նրանք պիտի մտածեն, ի՞նչ են անում այդ մանդատով։ Համար սա շատ ՀՀԿ-ն զրկելու են քնից։ Դե բնական ամեն ինչ ասելու են, զրկելու են, այսն անելու կարող է ճգնաժամի վերենք, այդ ամեն ինչը իսկապես գոյություն ունի, դա այդպես չէ, երբ որ մենք խոսում ենք ճգնաժամային վիճակի մասին, այդ ճգնաժամում արդեն ինչ ասեք կատարվում է, Հայաստանում էլի են եղել ճգնաժամներ, չէ՞։ Այդ մոտավորապես այս sense վիճակներ են ստեղծում, ամեն մեկը իրեն է քշում եւ վերջում արդեն ինչ որ փուճիկներ են ստեղծում, հետո արդեն ինչ որ process-ներ է սկսում։ Ոչ ոք չի մտածում, որ իր գործնեությունով բերում է այս վիճակին երկիրը։ Բայց մեզ հետաքրքիր է լրիվ ուրիշը։ Ինչո՞ւ է դա առնչվում հասարակական շահերի հետ։ Ընդհանրապես գոյություն ունի հասարակական շահի արտացոլում այս process-ի մեջ։ Հասարակական խնդիրները այնտեղ գոյություն ունեն, թե չունեն։ Այն ինչ որ խոսում են կուսակցությունները, որևէ կապ ունի ճշմարտության հետ, թե ոչ։ Իրենք իրենց կարող են ճղղել, նենց ներկայացնել, որ միայն ու միայն պետության ու հասարակության համար են ապրում եւ կմեռնեն, չէ՞։ Զարուտանելը ասում ամեն ինչ կորցնեմ, ես ինչ ես ինչ։ Բայց ով հասարակությունը փայլուն հասկանում է։ Եվ ես կարծում եմ, այս ընտրությունները, որտեղ հասարակությունը միանշանակ իրեն չփահեց, բայց գոնե արհամար էր, չէ՞, ամեն տարբեր ձևերով մեծամասնությունը, դրանից էին, որ այս անգամ հասարակությունը շատ ավելի ռացիոնալ դիտակցություններ կան անցյալ անգամները։ Այս հասարակությունը ոչ ոք չի կարողացել խափի։ Մարդիկ փայլուն գիտեին, որ այն ինչ կատարվում է, ոչ մի կապ իր հետ չունի։ Դրաမှာ արհամարել են։ Այդ իմանալով հանդերձ, ի վերջո ինչ արձագանք պետք է տա այս ամենին հասարակություն, այսինքն ինչ process-ներով կամ ինչ մոտեցումներով պիտի արձագանքի հասարակությունը, որովհետեւ փորձի իր շահը արտացոլել այս ամեն ինչի մեջ։ Դա առաջերտին դա սկսում է նոր ոլորտի քննարկումներից։ Եղել են ուրիշ երկրներ, որտեղ մարդիկ տասամյակներով հետևելով այս ուսակցական խաղերին հույս էին պահում։ Նորից ու նորից իրենց հույսը պահում են այս process-ների հետ, բայց եկել են պահեր, երբ որ հասարակությունները հասկացել են, որ ես ամեն ինչը ոչ մի կապ չունի իր շահերի հետ։ Նման հասարակությունները, որոնք որ կարողացել են դա դիտակցեն եւ կարողացել են ինքնակազմակերպեն, փոխել են այս վիճակները։ Օրինակ Սերբիան, փայլուն օրինակ, որտեղ որ ամբողջ ուլտիմատումը դրվել է ամբողջ քաղաքական համակարգին, կուսակցություններին առաջին հերթին։ Ուլտիմատումը դրել հասարակությունը, կազմակերպած երիտասարդական շարժումը, կուսակցություններին ստիպել է վերցնել շարժման դրոշը, ենթարկվել այն կադրերին, որոնք որ առաջ են քաշել
Եվ ընտրությունների գնալ պաշտպանելով այն, ինչ որ հասարակությունն է արել։ Մեր հասարակության մեջ կարող են տեղի ունենալ նման։ Բայց ինչու եմ ասում, որ հասարակությունը, երբ որ հասկանում է խնդիրը, ինքը շանս ունի արդեն գա ուսումնասիրի այդ փորձը եւ նման ձևով գնալ, որովհետեւ ուրիշ փորձ, ուրիշ ձև աշխարհում չի եղել 27 դարում բոլոր փոփոխությունները դեմոկրատական, որոնք կատարվել են, կատարվել այն պահին, երբ որ հասարակությունը հասկացել է, որ այս ամենի ինչը փուճիկը եւ կապ չունի իր հետ։ Եղել են հասարակություններ, որոնք միջև այլ չեն հասկացել։ Հիմա Հայաստանի հասարակությունը կհասկանա, թե չի հասկանա, ես կարծում եմ կհասկանա, որովհետև նման դիսկուրս էլ արդեն կա։ Իսկ դուք ինչ եք կարծում, պարոն Դանիել, որ պրոցեսում էդ հասկանալու գործընթացը, ինչ հանգրվանում է։ Որոնք էին կուսակցությունների դերը Հայաստանում այս վերջի 20 տարիներին։ Կուսակցությունների դերը մարդկանց թույլ չտալ հասկանալ ճշմարտությունը։ Այսինքն նույնիսկ այն պարզ խնդիրները մարդկանց այլ ինչ-որ այլ գաղափարներով, այլ բաներով ապակողնորոշել և տանել այլ ուղղությամբ, որպեսզի մարդիկ չազդեն քաղաքական և հասարակական գործընթացների վրա։ Այդ գործին սպասարկում են ոչ միայն կուսակցությունները, այլ նաև հայտնի մտավորականներ, այսպես արվեստի գործիչներ, այս վերջերս արդեն երգիչներ և այլն, հա, գնալով իշնում է արդեն բանը, և այդ մարդիկ արդեն դուրս են, եթե դուք ուշադրություն դարձնեք այս քաղաքական այս քննարկումներին, հա, որոնք տեղի ունենում Հայաստանում, ըստ էության դուք արդեն չեք գտնի քաղաքական գործիչներ, այն դասական մտավորականներ, ոչ թե նրանց ինչ-որ մեկը հանել է եթերից, այլ նրանք ուղղակի ասելիք չունեն, այսինքն բնականորեն եկել են, նրանց դերը զրոյացել է։ Սա այն հույսն է, որ մեր հասարակությունը արդեն կսկսի ճիշտ հասկանալ, և այդ մարդիկ, որոնք նրանց խափում և շեղում են, նրանք արդեն դերակատարությունը կորցրել են, իսկ հասկանալով իրականությունը, արդեն դա շատ կարևոր առաջընթաց է լուծումներ որոնելու գործում։ Հիմա արդեն լուծումների ժամանակն է գալի, և այդ առումով ես որոշակի լավապես եմ։ Ով պիտի օգնի հասարակությանը հասկանալ և գտնել այդ լուծումները, չէ՞ ինքը իրեն հասարակությունը այդ լուծումները ոչ կգտնի, ոչ հասկանալուց այն կողմ, լավ կհասկանա, բայց այն կողմ դժվար թե անցնի, պետք են խմբեր, չգիտեմ, վերնախավեր, կա այդ ռեսուրսը Հայաստանում, կան այդ խմբերը, այդ նախաձեռնությունները Հայաստանում։ Իհարկե կան նախաձեռնություններ, կան, և ես կարող եմ մի բան պնդել, միանգամից նկատվեց չարության ալիք ոչ կուսակցական երևույթների դեմ Հայաստանում, դա շատ սիմպտոմատիկ ու հետաքրքիր բան է, կարևոր չի դա ինչ նախաձեռնություն է, եթե դա կուսակցություններից դուրս նախաձեռնություն է, կարող է դա լուրջ քաղաքական նախաձեռնություն լինի, դատական պրոցես լինի, որտեղ մարդիկ փորձում են պայքարել, կարող է լինի այն, ինչ որ ասեք Մաշտոցի պուրակում է եղել, երբ որ երկարատև պայքար է եղել, կարող է ուրիշ մանավանդ հաջողված բաներ լինի, մենք անպայման կտեսնենք ինչ-որ մի ատելություն ուսակցությունների կողմից ուղված այդ երևույթներին։ Ինչի համար է դա։ Այ, ես կարծում եմ հենց ուսակցությունները իրենք էլ են զգում հասարակության կողմից նիհիլիզմը դեպի իրենց, անպայման է դա զգացվում, որտեղ ուսակցությունները տարիներ շարունակ իհարկե փորձելով փոխել վիճակը, փորձելով որ երկրում արմատավորվի ազատ ընտրությունների մեխանիզմ, ի վերջո տասամյակների ընթացքում եկել հասկացել են այս վիճակը, եւ ես կասեի, որ կուսակցությունների մեջ պիտի ինչ պիտի հաղթեր, պիտի հաղթեր, ասեք, Արտուր Բաղդասարյանական սինդրոմը, որ սա է միակ ձևը եւ իմաստը այն քաղաքական գործունեության, որը կարելի է Հայաստանում ծավալել, ուրիշ բան չկա, որովհետև նման մարդիկ հետո տեսնում ենք ինչ-որ ցուցակներ են մտնում, անցնում են, տեսնում ենք, այսինքն սա վարակում է և դառնում է արդեն կուսակցական նորմա, որ սա է ապրելաձևը, և ցանկացած ոք, ով կփորձի խոսի դրա մասին, մատնանշի կամ էլ ընդհանրապես արհամարի, արդեն թշնամի է, մենք դա տեսնում ենք, բայց դա էլ երևի պիտի ի հայտ գա, որ իսկապես հասարակության մեջ սկսեն քաղաքացիների դիսկուսիաներ, ոնց կարելի է սափոխել, և դա տեսնում ես, որ ի զուր չի, որ իսկապես բավականին ծանր մտնելորդ է ընդհանրապես դիսկուսիաների մեջ, ԶԼՄ-ներում, Facebook-ում,
ահավոր ցաներ մտնողորդ է, այդ մտնողորդը հենց դրանից է, որովհետեւ չարությունը մի կողմից ամեն կերպ ուզում է ոչնչացնի այդ ամեն ինչը, եւ մյուս կողմից մարդիկ փորձում են հասկանալ, բայց լավ, ես ինչի՞ց է եղել, կհասկանան, իհարկե մարդիկ կհասկանան։ Պարոն Դանելյան, առաջիկայում նախագահի ընտրությունն է եւ այս process-ները շատ առումով կապվում են նախագահի ընտրության հետ եւ արձանագրելով, որ հասարակությունը հայտնվել է որոշակիորեն լուսանցքում, մենք կարող ենք ենթադրել, արդյոք հասարակությունը որևէ դեր կունենա գոնե այս առաջիկա ընտրական process-ում, կկարողանա արդյոք հասարակությունը գոնե այս process-ն օգտագործել իր պահանջները, իր ձայնը ներկայացնելու մասնակիցներին կամ իր մասնակիցները բերելու իսկապես։ Թե ընդհանրապես պետք էլ չի դա անել, այլ պետք է այլ process ձևավորել։ Շատ հետաքրքիր գործընթացներ են գնում Հայաստանում եւ ամենակարևորը մարդկանց մտածողությունը փոխվել է։ Եվ առաջի տպավորությունը այն է, որ շատ հանգիստ մտնոլորտ, այսինքն մարդիկ հիասթափված են, հուսալքված են, ասենք էներգիաներից էներգիան կորցրել են եւ իրենք արդեն էլ ոչինչի ունակ չեն, այսինքն երբ որ ծովում դա շճիլ է, չէ՞, կոչվում, ոչ մի քամի, ոչ մի ալիք, ուրեմն ով որ նավագնացան հետ որոշակի կապ ունի, ինքը գիտի, դա եթե շճիլ է, դա նշանակում է մեծ փոթորիկ է սպասվում, այսինքն առաջին իսկ փոքր ինքնակազմակերպման դեպքում դա փոթորիկի կվերածվի, եւ դեռ պարզ չի նախագահական ընտրությունները մեզ մոտ ինչպես կընթանան, ուղղակի եթե հասարակությունը կանգ դրսևորի եւ լուծում տեսնի որևէ մի, ապա շատ հետաքրքիր դեպքեր կկատարվեն Հայաստանում։ Ես եթե կարելի է, ուղղակի շարունակեմ, շատ էական բան եմ, ինչ է կատարվում, ինչ ենք ասում, այդ շտիլը ինքն էլ ունի, չէ, իր էությունը, դա ենթարկվելն է։ Այս ընտրություններում ինչ կատարվեց, տոտալ ենթարկվածություն, ենթարկվեց հասարակությունը այն թելադրված կանոններին, որը եկավ քաղաքական համակարգից, ենթարկվում են, իրենց գործնեության մեջ կուսակցությունները ենթարկվում են առանձին, հասարակական տարբեր խավեր ենթարկվում են, դի ծաղելի բաներ չէ, մինչև դե ծաղելի սովետի օրոք երևի անգամ հնարավոր չէր, օրինակ 100% քաղաքի դռները փակել եւ բոլորը գնան կաղնեն այդտեղ, բայց տեսեք կատարվում է Հայաստանում, այդ շտաբը որ ստեղծել են, միասնական չէ, ընդհատ խոսել եմ, չեք թույլատրվան, բայց տեսեք ոնց էր դա կատարվում բոլորի աչքի առաջ, եւ երկրում չկա որևէ ուժ, որը կարողանար խանգարել այդ երևույթին, այս կարծում եմ փոփոխության մասին կարելի է խոսել այն ժամանակ, երբ որ հասարակությունը հասկանա, որ նա պիտի չընթարկվի անօրինականությանը, չէ՞, դա անօրինական վիճակը, եթե մարդիկ հասկանան, որ ամեն ինչ սկսում է դրանից, երբ որ դու չես ընթարկվում անօրինականության, որը քո սուրբ իրավունքն է, որը անգամ օրենքներով համարագրված է, դրանից հետո է մարդը դառնում քաղաքացի եւ սկսում մտածել, բայց քանի ընթարկվում ես, դու ոչ մի ապագա չունես, անգամ կարող ես գիտակցես ամեն ինչ, բայց էլի մնաս ենթարկված, Հայաստանի վիճակը այսօր դա է, ոչ չեմ կարծում, որ դա շատ երկար ձգվի, որովհետեւ արդեն չի ենթարկողների մաս կա, որը ասեք թողնում ուղակի գնում է ամենապասիվ ձևը, բայց մարդ չի ուզում ենթարկվի այդ վիճակին, ես կարծում եմ ակտիվ բան կսկսվի եւ կա, արդեն կա մեր սերունդը, նոր սերունդը արդեն իսկ կարծես թե հասկացել է, տեսեք Բրյուսելում ինչ է կատարվում, դա հարաբերակցությունը շատ վատ չի, ես գիտեք ոնց է, փոքր շատ նման բան, նման բան չի եղել, նման բան չի եղել, որ մարդիկ ասեն մենք չենք ենթարկվում անօրինականությանը, մենք ենթարկվում ենք օրենքին, գիտեք դա շատ դժվար է մարդու գլուխը մտցնել, ահա որ դժվար բան է մարդուն, ոնց թե, ասում եք ուրիշ տեղերում էլ կային հաջողված բաներում, ես բուրակը ասեցի, նույններ էր, չէ, չենք ենթարկվում, որովհետև դուք անօրինական եք, այստեղից արդեն հասարակությունը սկսում է ձևավորվել, սա դժվար բան է անցնելու համար, հոգեբանորեն անցնելու համար շատ դժվար է, բայց առանց դրան հնարավոր չի ոչ մի բան անել, ոչ մի բան։ Եստեղ երկրորդ մի կարևոր պահը կա,
Գիտեք, եթե կա որոշակի քաղաքական դրվածքա, թե կուզ ընտրություն կեղծել, մյուս կողմը պայքարում է, որպեսզի ընտրությունը չկեղծի, ընտրություններից հետո տեղի ունենում ցույցեր, բախումներ, դա ինչ է, դա ապացուցում է այդ համակարգի կենսունակությունը, հետո այդ համակարգը հաղթում է իր իմացած մեթոդներով, տանկերով, ասում է, ես ուժեղ եմ, դուք ենթարկվեցիք ինձ։ Բայց եթե հասարակությունը ասում է, ես այդ խաղը չեմ խաղում, գնացեք, դուք ինքներդ ձեզ ընտրենք, հա, ասենք դա ամբողջ քաղաքական համակարգը ճգնաժամի մեջ է հայտնվում, հասարակությունը այդ խաղը չի խաղում։ Երբ որ հասարակությունը ասում է, ես այդ խաղը չեմ խաղա, ինչ որ մարդիկ գնում փող են վերցնում, ինչ դա էլ չխաղալու եղանակ է, այդ համակարգը արդեն սկսում է փլուզվել, փլուզվել առանց մեծ ջանքերի։ Հիմա այդ փուլն է համակարգը փլուզման գործընթացի մեջ է, եւ ցանկացած իսկ այլ ընտրանքի դեպքում այդ համակարգի փլուզումը շատ արագ կգնա։ Հուսանք, որ այլ ընտրանքը չի ուշանա։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, մեր ժամանակը սպառվեց, կհանդիպենք։